Մայրական քնքշանք, ընտանեկան ջերմություն, հայրական հոգատարություն չենք զգացել այս դպրոցում։ Ստե տես բաներ չկար, էսի լուրջ դպրոց էր։ Ստե չորով նստե բացտրել են։ Եղունգ ունես, գլոխդ քորի։ Ստե սովորացրել են, որ աղջիկեք կան, որ իրանց խոսքը լավ է, ասնավանի է։ Սիրելի ընկեր Սիմոնյան, ծուռը նստենք, դուզը խոսենք։ Մենք ավարտում ենք դպրոցը, ավարտում ենք, բայց այնպես չէ էլի, որ դպրոցից հետո ասել ենք, վայ, կգանք, ձեզ կտենանք, կկարոտենք, ախպեր, տենց ստից բաներ մենք չենք խոսում։ Հա, օպշի կարա, նենց պապուցի, տենց ստացվի միամիտ փողոցում անցնելուց տենանք, գրգվենք, էդ բան ա, բայց թե չէ, եթե պիտի գանք դպրոց, հորս ազիզարև չէ, էլի, եթան կպնենք մեր գործը։ Լավ եղեք, լավ մնացեք, օպշի ձեզ, ոբշեմ, կպանք գործերներից։ Արա, բայց դե հորս երբ կկարոտենք էլի մեր գործը։ Արա լավ, հələ հանգստացար, այն չես տուզիկցել։ Հո դու դպրոցում չես։ Մեր շատ սիրելի Մուննաթի դասատու, վաստակավոր սկեսուր տիկին Նարա։ Շնորհակալ ենք ձեզ, որ մեզ սովորացրեցիք Մուննաթի 50 երանգները։ Պասպորտ սեղանի աշխատողին Մուննաթ գալով ասենք, Մուննաթ չգաս վեր է սարա։ Առանց պատճառի լուբոյ զանգ վեկալենք ու բույնի պատասխանենք։ Ու ձեր շնորհիվ ա, որ ես հիմա ունեմ աշխատանք։ Այո, ես աշխատում եմ Վիոլա ջերում։ Մենակ եմ, տխուր եմ։ Մեր հայոց լեզվի դասատու ջան, շնորհակալ ենք ձեր բիթի խորհուրդների համար, ցավը տանեմ, որ ասենք կյանքը կարա ասենք, ընենց կրակը գցի, որ պտի ու խոտ անես, ելնես, իջնես, մանյովրնա, բաննա, որ ասենք այդ հարցը չգցես ոտիդ, էլի, ու շատ հաճախ ասենք պետք ա լինում, որ սկսես այսպես ավելի կիրթ խոսել դիցուք, որովհետև կյանքում լինում են այնպիսի իրավիճակներ, որ պետք է բարեկրթություն, դաստիարակություն և իհարկե վստահություն, այնպես որ ուր էլ լինես, ուր էլ գնաս, քո մայր լեզուն չմոռանաս։ Ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ։ Մեր դառագոյ ռուսերենի դասատու։ Դուք մեզ սովորցրիք, որ բազարի վաղ լյուբոյ ռուսերեն բառ ասում ես, դեմինի մոտ բան ա։ Դուք մեզ սովորեցրիք աբրաշատը տարբերել վազվռատից։ Պիտնոն զապատ։